Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մեկ-երկու կարճ հարց, պարոն նախագահ։ Այսօր Ռոբերտ Քոչարյանը հայտարարել էր, որ ըստ էության խորհրդարան անցնելու հավանականություն ունեն իրենք և Սամվել Կարապետյանի հնարավոր ձևավորվելիք ուժը։ Անկեղծ ասած, ժամանակ չեմ ունեցել։ Մամլո ասուլիսը, ահա, չեմ կարող որևէ բան ասել։ Ձեռնարկել կմասնակցի պարոն Սարգսյան ամեն դեպքում, եթե իմպիչմենտը չհաջողվի։ Տեսնենք, իրավիճակից առաջ ժամանակին Դուք ամեն դեպքում դեմ եք մասնակցել։ Նիկոլ Փաշինյանը արցախյան հարցը շատ պարզ ներկայացրեց, Ալմաթայի հռչակագրում է կատարում, ասում է 91 թվականից այս հարցը լուծված է։ Այ ձեր բանակցային գործընթացում առհասարակ Ալմաթայի հռչակագիրը ինչ դերակատարություն է ունեցել, և եթե ամեն ինչ այդքան պարզ է, Զրոյական։ Ադրբեջանցիները չէին համարձակվում այդպիսի արտոնություններ։ Բա որ այն ժամանակից ամեն ինչը որոշված էր։ Ինչու են ստիպում ստեղծվել, ինչու համանախագահները, երեք համանախագահները հինգ անգամ հայտարարել են, թե ինչպես գործընթացը կլինի։ Բա որ լուծված էր։ Լավ, մենք շահագրգիռ ենք բանակցությունների մասնակցելու։ Ադրբեջանական կողմը ինչու է գալիս մասնակցում։